կանելոնի պաստան ստեղծվել է 1907 թվականին Իտալիայի Սորենտո քաղաքի սրճարաններից մեկում, խոհարարի իմպրովիզացիայի արդյունքում։ Կանելոնի նշանակում է մեծ խողովակ։ Բարյոր, այսօր առաջարկում եմ միասին խճճղենք կանելոնի պաստան, ամփոփենք սոուսով եւ ուղարկենք ջեռոց եփվելու։ Սկսենք սոուսից։ Տապակը հայտնվում է գազօջախին։ Տապակը թող տաքանա։ Սոխենք քերում։ Փոքրիկ գլուխ սոխը քերում ենք եւ խորովում։ Քերիչը դեռ պետք է։ Թող մնա։ Սոխը հենց խորովվեց, կավելացնենք սխտոր, երկու միջին պճեղ սխտոր ենք քերում։ Անմիջապես համեմում ենք աղով, աղացած կարմիր քաղց պղպեղով, չոր օրեգանոյով, չորացած ռեհանով, հենց համեմունքների բույրը զգաք, այդ պահին ավելացնում ենք սպիտակ անապակ գինի։ Մոտ 2 րոպե եփում ենք, որից հետո կավելացնենք լոլիկը սեփական հյութով։ Եփվելու ընթացքում գտրալի օգնությամբ տրորում ենք լոլիկները։ Մինչ սոուսը եփվում է, զուգահեռ պատրաստենք, նախապատրաստենք միջուկը։ Մեզ հարկավոր է կաթնաշոր, յուղոտ պինդ պանիր և ձու։ Պանիրը հարկավոր է քերել։ Պանրի մի մասը կօգտագործենք խճճղակի մեջ, մի մասն էլ վրան շաղ տալու համար տախտակով կողք դնենք և անցնենք կաթնաշորին, տրորում ենք։ Կաթնաշորին ավելացնում ենք ձուն,
զուգայար հետևենք նաև սոուսին։ Կհամեմենք սա շաքարավազով։ Հավասարակ շռում ենք գինու և լոլիկի թթվաշությունը քաղցրով։ Եվ մի քանի կաթիլ ցիթայուղ կլցնեմ։ Թող թանձրանա։ Ավելացնում ենք պաների մի մասը, թարմ կանաչիներ, թարմ կանաչիներից կվերցնեմ ռեհան, համեմ, մաղադանոս, խճողակին ավելացնում ենք սոուս։ Մնացածը թող եփվի։ Խճողակը տեղափոխում ենք պոլիէթիլենային ձագարի մեջ, որի օգնությամբ կլցոնենք կանելոնի պաստան։ Սա կաղապարն է, որի մեջ դասավորելու ենք լցոնված կանելոնները, համփոփելու ենք սոուսով և ուղարկելու ենք ջեռոց, նախ հարկավոր է յուղել։ Յուղում ենք ուսայուղով։ Հիմա հավաքում ենք զագարի ետնամասը, կանելոնիներ է դնենք կողքը, ծերի մասից մի փոքր կտրվասք ենք անում, լցոնում ենք գլանները և դասավորում կաղապարի մեջ։ Վերջ, սոուսը լցնում ենք վրան։ Վրան քերած պանիր ենք շաղ տալիս և ուղարկում ենք ջեռոցը։ Ջեռոցը միացնում ենք 220 աստիճան և եփում ենք
35-ից 40 ժոպե, որից հետո կարելի է մատուցել։ Լցոնած կանելոնի։ Սող քերել, լցնել տակ տապակի մեջ, քերած սխտոր ավելացնել, համեմել աղով, կարմիր պաղպեղով, չոր օրեգանոյով, ռեհանով։ Հենց համեմունքների բույրը բացվի, սպիտակ կանապակ գինի լցնել, եփել։ 2 րոպեից պահածոյացված լոլիկ ավելացնել, տրորել, համեմել շաքարավազով, ձիթայուղով, եփել, մինչև սոուսը թանձրանա։ Միջուկի համար կաթնաշոր տրորել, ձուճ արթել, քերած պանիր, մանր կտրատած ռեհան, համեմ, մաղադանոս լցնել, մի քիչ սոուս ավելացնել, խառնել։ Խճողակը լցնել խոհարարական ներարկչի մեջ, կանելոնիները լցոնել, շարել յուղած տապակի մեջ։ Կանելոնիների վրա սոուս լցնել, քերած պանիր շաղտալ, 220 աստիճան ջերմությամբ ջերոցում եփել 35-40 ժոպե։ Առաջարկում եմ եվրոպական ապուր պատրաստենք երշիկ եղենով։ Կացան հայտնվում է գազ օջախին։ Բուսայով ենք լցնում, թող տաքանա։ Տեսնենք ինչ ունենք սահնարանում։ Խոզապուխտ, ապխտած երշիկ, դոլիկը սեպական հյութով, նախապես խաշված սեր, դոլիկի մածուկ և վերջ։ Տապակում ենք խոզապուխտ, այսինքն բուսայուղը համեմում ենք խոզապուխտով։ Տապակվելուց հետո խոզապուխտը կհանենք և խոզապուխտով համեմված բուսայուղի մեջ կտապակենք գլուխ սողը, որը հիմա կմշակենք։ Կտրատելու եմ փետրաձև սրանք թող սարչեն, ավելի ուշ, օգտագործենք ապուրի մեջ։ Սոխին հաջորդում է գազարը։ Կերենք, թող արագ եպվին։ Մեկ փոքրիկ գազարը բավական։ Հաջորդ բաղադրիչը դա կանաչ կծու պղպեղն է։ Կվերցնենք սրա 1/3։ Համեմում ենք զիրայի սերմերով, առանց տրորել հենց այսպես ավելացնում ենք, կհամեմ ենք կրկումով,
Սումախով Սումախը թթվաշություն կարողորդի մեր ապուրին լոլիկի մացուկ ենք լցնում Ապխտած երշիկի շերտեր Այս պահին կարելի ավելացնել նաև խոզապուխտը որը արդեն օգտագործել ենք, այսինքն սրանով համեմել ենք բուսայուղը։ Կհամեմ ենք նաև աղով աղացած կարմիր քաղցր պղպեղով աղացած սև պղպեղով Ավելացնում ենք նախապես խաշված սիսեր Ավելացնում ենք պահածոյացված լոլիկի նախ հյութը Հետո մանր կտրատած լոլիկը Բայց նախ Այստեղ մի փոքր եռացրած ջուր ավելացնենք Այս պահից կարելի արդեն կափարիչը դնել վրան Ջուրը ավելացնենք, մոտ 1 լիտր, թողնում ենք 7 րոպե դիպվի, այդ ընթացքում նախապատրաստենք վերջին բաղադրիչը, մարուլի տերևներ. Շերտատում ենք, 7 րոպեից կրակը կանջատենք և կավելացնենք շերտատած մարուլը։ Կրակը անջատելուց հետո Ծածկում ենք կափարիչը, թողնում ենք 15 րոպե, այսպես համերը խառնվեն, իսկ ապուրը կմատուցենք փռնչորով։ Երշիկեղենով ապուր, կացայի մեջ բուսայուղ տաքացնել, խոզապուխտի շերտեր տապակել, հանել ափսեի մեջ, համենված յուղով կտրատած սող տապակել, քերած գազար, կտրատած կանաչ կծու պղպեղ, զիրայի սերմեր, քրքում, սումախ, լոլիկի մածուկ, ապխտած երշիկի,
տապակած խուզապուխտի կտորներ ավելացնել, աղ, պղպեղներ անել։ Կացայի մեջ նախապես խաշած սիսեր, պահածոյացված լոլիկի հյութ լցնել, ավելացնել նաև լոլիկները, տաք ջուր ավելացնել, եփել։ 7 րոպեից կրակն անջատել, մարոլի շերտած տերևներ լցնել, թրմել 15 րոպե։ Ապուրի հետ փռնչոլ մատուցել։ Եվրոպական շատ երկրներում երշիկ եղենը ոչ միայն նախուտեստ է, այլև աղցանների և ապուրների բաղադրիչ։ Այսօր այսքանը, իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։